Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրvan մեծ նրահոսը։ Ճանչնանք Արևմտյան Հայաստանը։ Արցքը։ Փերծորի ճանաբարի փագումը զավթիջ Ադրբեջանի ցեղամոլ քաղաքականության թրսևորումն է։ Աշոտ Հարությունյան։ Եվրոպական խորհուրդը արձական քաձե Թակուհի Թոմասյանի քրություներուն Ադրբեջանի Գողմե Արցախի լիագադար շրջափակման հետևանքով ըստեղծված մարդասիրական աղեդին վերապերյալ։ Վաշինգտոն Պետքե Տատրի ռազմական աճակցություն ցուցաբերել է, է Բաքվին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Կոնգրեսականը Թադաբարդազե Պերսորի Միչանցկի արկելափագումա։ Արևելյան լեգիոն Արեմդյան Հայաստանի պատկամավորին արցականքը Սուրբ Բերգի ճիվանտանոցի ղեկավարության։ Արեմդյան Հայաստանի նշանավոր զավակները՝ Ավەدենտ Սահմադին եւ Դիքրան Հոնենց։ Արեմդյան Հայաստանի արցղե բնակավայրը գտնոււի Վանալիջի Հյուսիսային Ափին։ Նավահանգիստեր եւ գտնոււեր թեպի Խլատ եւ Փաղեշ տանող Ջանաբարին վրա։ Արցղե կը հիշադրվի Դագավին Ուրարտական արծանակրություններուն մեջ Զիուգանի Անունով։ Այստեղ բահբանված է ուրարտական ռուսա երկրորդ թակavori Սեբակիր արցանակրություներն 1-ը։ Հայ մադենակրության մեջը հիշադակվի 5-րդ թարեն։ Որոշ պատմապաններ այնը հիշադակեն որբեսքյուղ ոմանկալ գոչեն ավան կամ քաղակ։ Մինչև օդար դիրաբեդության դակ անցնիլը արձգե գបត្តិ կաներ մերդ քնունիներուն մերթալ բզնունիներուն եւ վարչականորեն գմտներ դուրուբերանի բզնունի քավարին մեջ։ Արաբներն իրենց առաջին արշավանքներու ժամանակ 7-րդ դարու գեսերուն գկրավեն Արցեն եւ այն գգոչեն Դար አልջավազ, վորմեյալ զակադե անոր այժմյան Ադիլ Ջևազ անունը։ 11-րդ դարու սկիզբները քաղաքը գանցնի Բյուզանդիոդիրապետության տակ 1054 թվականին գկրավեն Սելջուկ Թուրքերը։ Ին Արցեն Վանալիջի մագարթագի բարձրացման հետևանքով ճրաձած ղեğazե դասեն 12-րդ տարեւոнтовացքին։ Այն ամուր քերթակղակ էր եւ երկար ժամանակ իր քոյությունը գբահբաներ գղզիի վերածված փոքրիկ ցամաքամասիմը վրա։ Ունեցած է երկու ամրոց։ Լիովին ամայացած է 17-ին 19-րդ տարերուն։ Հին արձգեի փոխարեն լճապի ավելի բարծրաթիր masse ժամանակի ընթացքին գառուցած են նոր արձգեն, որ 17-ին 18-րդ տարերուն Վան նահանգի Ալջավազ քավարի գետրոններ։ Դասն իներ օրտարու 2-րդ 50-ն ուներ 140 քյուղ 30000 բնագիչներով, որ 12500-ը հայեր, 30 եգեգեցի, դասը ավելի դարագան գրթարան։ 1915 թվականին Արցեի հայ բնակչության 1 մասը զոհ կնած թրկական յաթանին, իսկ մյուս մասը դեղահանվածավ եւ դարակրվածավ զանազան ձեղեր։ Արցե ուներ 2 եգեգեցի Սուրբ Աստվածածին եւ Սուրբ Սարգիս։ Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի եթերով Շուշի հայրենակցական միության նախակահ បատմապան Աշոտ Հարությունյան ներկայացուց Գորիս Ստեփանագեր ճանապարհի փագման հետևանքով առաջացած մարդասիրական ճգնաժամի հետևանքները զորս այսօր գգրեն Արցախ աբրող բնիկ հայերը Բարոն Հարությունյան նշեց, որ այս բռնազավթիչ Ադրբեջանի ցեղամոլ ղարավարության կողմէ իրականացվող հստակ ցեղասպանական ծրագիր է, գմնա ժողովուրդին մախտել թիմանալ այդ բոլորին եւ գետրոնացնել ուժերը այս խնդիրեն դուրս գալու համար։ Անտրաթերնալով ռուս խաղաղապահներու ներգայության Արցախի մեջ եւ անոնց արակելության գադարման նշեց, որ այսօրվա դրությամբ անոնք են, որ գաբահովեն հայփնակչության անվտանգությունը, որը զսպող մեխանիզմ է Զավթիջ Ադրբեջանի համար։ Եվրոպական խորհուրդն արձական քա ձե Հայաստանի Հանրապետության աշխայն ժողովի падկամավոր աշխայն ժողովի մարտու իրավونکներու պաշտպանության եւ հանրային հարցերու մշտական հանձնաժողովի նախագահ Թակուհի Թոմասյանի Ադրբեջանի Գողմե Արցախի լիագադար շրջափակման հետեվանքով ստեղծված մարդասիրական աղետին վերապերյալ նամակներուն Այս դրույթներուն վերաբերյալ Եվրոպական խորհրդի քաղխոր քարդուղարի եւ քաղխոր քարդուղարի դեղագալի Կրասենյագի դնորեն Բարոն Միროსլավ Բաբայեն Թակուհի Թոմասյանը ստացած է բاداسխամ նամակներ, որոնց համաձայն Եվրոպական խորհուրդը՝ Բիդի Շարունագե, իր իրավասություններով սահմաններուն մեջ աչակցիլ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաշտության չանքերուն հղում գադարելով հունվարի 19-ին նախարարներու գոմիդեի ಐսլանդական նախագահության հայդարարության, Փերցորի Միչանսկին շուրջ մարդասիրական իրավիճակին վերապերյալ գներ գայացվի հավաստիացում, որ Եվրոպական խորհուրդի գլխավոր Քարդուղարը Բիդի Շարունագե ու շաթիր Հեդևիլ իրատրություն։ Եվրոպական խորհրդի քաղավոր քարդուղարը մտահոգություն գահիտն է յەم գտկծել արվածության սրումեն խուսափելու անհրաժեշտությանը Ազգային ժողովի պատգամավորը շնորհակալություն հայտնadzeվ Եվրոպական խորհրդի քաղավոր քարդուղարի եւ քաղավոր քարդուղարի դեղագալի գրասենյագին իր հրատապ քրություներուն արձագանքելուն համար Ամերիկայի միացյալ նահանգներու վարչագազմը պետք է անհաբաղ միջոցներ ծերնարգե Փերցորի միջանցքի արկելափակման վերջ դնելու համար Ամերիկայի Միացյալ Նահանգներու Կոնգրեսին մեջ նման Հայդարարություն փանձեց եգաձե ներգայացուցիչներու Բալադի Անթամ Քեթի Պորթեր։ Կոնգրեսականը դա դարձե Ադրբեջանի գողմե Փերսորի Միչանսկի արքելապագումը, որ 120.000 արցախցիները քրետե երկու ամիս զրգաձե գենսական անհրաժեշտության աբրանկներ է։ Ադրբեջանի նպատակը հստակ է։ Ըստիբել Արցախի փնիկ հայրը ըլքել իրենց հայրենիքը, ըստեղ ձերով այնպիսի պայմաններ, որոնք անհնար դարձնեն ապրիլը։ Մենք պետք է բاداسխանադվության ընդդառնենք Ադրբեջանը իր ճշմամանական վերապերմունքին համար։ Ես կշարունակեմ վարչագազմին գոչ ուղել անհաբաղ միջոցներ ծերնարգել այս արքելափակման վերջ դնելու համար, նշաձե կոնգրեսականը։ Աննա և Շեշտա Ձեվոր Վաշինգտոնը պետք է թաթրի ռազմական աջակցություն ցուցաբերել Բաքվին։ Մենք պետք է թաթ្រեցնենք ամբողջ ռազմական աջակցություն Ադրբեջանին։ Ամերիկայի միացյալ նահանգներու ղեկավարները ըդետք չէ օժանտագեն Ադրբեջանի մշտական թշնամանքը հայ ժողովրդին դեմ։ Ես կշարունակեմ իմ համերաշխությունս հայտնել հայ ժողովրդին եւ Ամերիկա-հայ համայնքին։ Եզրափակած է կոնգրեսական Քեթի Պորթեր։ Արևմտյան Հայաստանը գողչունե կոնգրեսականին հայտարարությունը նշելով որ Ամերիկայի միացյալ նահանգները միևնույն ժամանակ Մինսկի խումբի համանախագահ երգիր է որ իր աճակցությունը պետք է ունենա քնթերի խաղաղ ղարքավորման հարցին մեջ իսկ ռազմամթերքի մատաղարման ամբողջական թատրեցումը պետք է օր առաջ տեղի ունենա 1916 թվականի հոկտեմբերի 27-ին Հայկական ազգային բアドվիրագության նախակա Բոգոս Նուբար Անքլիո եւ Ֆրանսայի հետ համաձայնության գոհքա հայ եւ սուրյացի գամավորները գազմված Արևելյան լեգիոնը ստեղծելու մասին, որ Ֆրանսայի Հովանի ներքո պետք է գրվեր Թուրքյոթեմ։ Հայերուն գխոստանան ինքնավարություն դրամատրել Գիլիկիո մեջ։ Մարդիկ, որոնք ֆրգված էին ցեղասպանութենե, արդակախտած էին, վերաթարծած էին մարդի թաշտ, դաշնագիցներուն հետ միասին բայկարելու։ Այդ պես անոնք հույս ունեին ֆրգել իրենց ընտանիքները, հայրենագիցներն ու հայրենիքը։ Այդ ուժերը թեև փոքր էին, բայց իրենց կարևոր թերակադարումն ունեցան։ Բադերազմի մեջ գտնվող երկիրը ցուդա վտանգավոր խոստումներ։ Եվ առաջին համաշխարային բադերազմը խոստումներով եւ գեղձիկներով ժամանակ էր։ Արաչինը եղան խոստումները։ 1916 թվականին բրիտանացները խոստացան արաբներուն, որ անոնք կգտնան ցերք ել անգախություն։ 1917 թվականին անոնք հрьяներուն ըսին, որ գեռնան հայրենիք ունենալ, իսկ ֆրանսացիները 1915 թվականից ցեղասպանության զոհ դարձած հայերուն խոստացան, որ անոնք կեռնան վերադառնալ արևելյան Թուրքիո մեջ իրենց հայրենիքը ազատագրելու համար։ Այնուհետև եկավ Թավաջանության ժամանակը։ Քերտերությունները գնախնդրեին աստեղծել լեգիոներ հռոմեական բազմազանության օրինակով։ Անոնք փարգացած են օդարեր գրացիները։ Այս պիսով բրիտանացիները ստեղծեցին Սուրիական λεգիոն Օսմանյան թուրքերու դեմ անգախության բادرազմ վարելու համար եւ հրիագան λεգիոն Պաղեստինի մեջ Օսմանյան թուրքերուն դեմ պայքարելու համար։ Ֆրանսիանըល ստեղծեց Հայկական λεգիոն Օսմանյան թուրքերու դեմ Գիլիկիո մեջ պայքարելու համար։ Արաբները գործընծցին Պաղեստինը, Սուրիան եւ Լիբանանը, հրիաները չստացան ամբողջ Պաղեստինը։ Իս քայգագան λεգիոնի զինվորները օկնեցին բրգել Բաղեստինը, սակայն մնացին լկված իրենց սեփական այրած քաղաքներու մոխիրին մեջ։ Միջին արևելքի փնիկ ժողովուրդներու շարքին հայերու ժագադակիրն ամենեն ողբերկականներ, քանի որ անոնք չվերագանքնեցին իրենց հայրենիքը։ Բատմությունը չսիրեր բարդվողները։ Իսկիեր Ուանկամբարդվոգը Արավելիևս։ Այս պիսով հայկական λεգիոնի battմությունը ոչ միայն օրս համարիա չեն վերձանած, եւ մատնված է մորացության։ Կոստանտինպոլսոս սուրբերգիչ հիվանդանոցը հիմնադրված է 1832 թվականին, Գազազ Արտին Ամիրաբեսջյանի նախաձեռնությամբ եւ նույթական աճակցությամբ, եւ փածված է 1834 թվականի մայիսի 31-ին Ստեփանոս II բադրիարքի ցերամբ։ Հիվանդանոցը հայ համայնքի մարտահրավերական օկնության ամենեն մեծ հաստատությունն է։ Արեմդյան Հայաստանի պատգամավոր Միհրան Փերգիչը հայտնի է։ 2023 թվականի հունվարի 25-ին ունեցած է մստամոքսի արունահոսություն, որոնց պատճառով հունվարի 30-ին քացի Սուրբ Փերգիչ հիվանդանոց։ Հագարակ անոր, որ նախորոք հերթակրված էի, ինձի էсин, որ բուժման վճարը շատ բարձր է։ Եվ իրենք չեն գտնար զիս փուժը։ Այնտեղ ինձի առաջ արագեցին թիմել pédagogan հիվանտանոց։ Գգարձեմ, որ այս մոդեցումը ճիշտ չէ։ Գգարձեմ, որ այս մտածելակերպը պետք է քննարկման ենթարկվի։ Ես կուզեմ, որ դուք իմանաք, թե ովքեր գղեկավար են մեր հիվանտանոցը։ Այսօրվանը մեր քորձը դի է լա հիվանտանոցի ղեկավարության թույլ տված սխալներու բացահայտումը։ Բաթմագան Նյութերու ուսումնասիրող Խաճակ Սիրեգանյան Facebook-յան իր էջին գրած է։ Միջնատարյան Հայաստանի հայտնի մեծահարուսներեն էին Ավەدենտ Սահմադինը եւ Դիքրան Հոնենցը։ Ավەدենտ Սահմադին 13-րդ դարու հայ մեծահարուստ էր։ Գահի ճակվի նաե որբես Սենոբ Սահմադին։ Չունենալով ազնվադոհ միք ծակում, բայց հարստանալով հարգերու գաբալարությամբ, վաշխարությամբ, արևդուրով եւ հողային դիրույթներու կնմամբ, <th>արծած է բարոնը Զավալած է շինարարական կորձունեություն, նորոքած եւ գարուցած է եգեգեցիներ, հյուրադուներ, բալատներ։ Նշանավոր է իր մրենի արխայյուն գոչվող աբարանքը, դրախտ գոչվող բարդեզով։ Այդ շի Երևանի, Օշագանի եւ այլ եգեգեցիներու արտասանակություններուն մեջ Սահմադին գհիշադակ վիվորբես Փարեկորց։ Անիի մեջ ցկած 1261 թվականի արտասանակության համացայն Ան շահնշահ Զաքարյանի որդի Արդաշիրեն քնաձե Անի քաղաքը։ Ըստ Մրենի վանքին մեջ ցկած արծանակրության 1284 թվականին քնաձե Մրեն քյուղախաղակը։ Հետակային նաև Օշագանն ու Արջվարիջը։ Ըստ Երևանի Գաթողիգես Սուրբ Աստվածածին եկեղեցվո հարավային բադին ցկած արծանակրության 1264 թվականին քնաձե Երևան Նիր հողով եւ ճուրով։ Դիքրան Հոնենց 13-րդ հարու հայ խոշոր մեծահարուստ էր, ճունենալով ազնվադո Ծակում։ Հարստացած է հարգերու գաբալարությամբ, վաշխարությամբ եւ արևդուրով։ Զաքարիա եւ շահնշահ Զաքարյաններու օրոք Անիի մեջ վարաձը բարձր ճաշտոն, հավանափար հարգային վերاگացու։ Ցերկ փերաձը խոշոր գալվազներ, քյուղեր, ցիթաններ, ճրաղացներ եւ այլն։ 1213 թվականին իր միջոցներով վերանորոգաձե Անիի Մայր դաճարի աստիճանները։ 1215 թվականին գարուցած Գրիգոր Լուսավորիչ Եղեգեցին։ Ան այդ եգեգեցվող նվիրապետած է քյուղեր, այքիներ, ցիտաններ, ճրագածներ, գրբակներ, չրմուղ, փաղնիկ։ Դիքրան հոնենցի միջոցներով գարուցված են նաև սուրբ հրիպսիմե եգեգեցին։ Այժմ միասին ունգնտրենք Աշուխ Շերամի, Նամինազունի երկը, Վարդուհի Խաչադրյանի գադարմապ։ սկաներ մեր այսօրվան լրահոսը ոչ նոր հանդիպում մնացեք բարիավ